Հայեր, հարգելի գործընկերներ, մեղի ունեցավ Հանրապետական կուսակցության գործադիր մամլի նիստը, նիստի ընթացքում քննարկել ենք ներկուսակցական, ներքաղաքական հարցեր, հիմնականում անդրադարձ է եղել հաջորդ շաբաթ տեղի ունենալիք ազգային ժողովի արտահերթ նիստին, խնդիրներին, օրենսդրական նախաձեռնություններին, անդրադարձ է եղել Արտակին քաղաքական իրադարձություններին անդրադարձ է եղել մեր կուսակցական միջկուսակցական կապերին մեր արտակին գործընկերների հետ, այլ երկրների, նաև այս կիրակի տեղի ունենալու տեղական ինքնակառավարման մարմիններում մի շարք համայնքներում դիմադրություններ, նաև դա ինքն քննարկել, ճշգրտել մեր տեսակետները, եթե կուհենաք հարցեք պատասխան։ Ցանկացած իրավախախտում բիլակներով և զորբայությամբ հարցի լուծում բնականաբար մեր կուսակցության համար ընդունելի չի և դատապարտելի։ Խնդիրը իրավական տիրույթում է և իրավապահները պետք է զբաղվեն։ Ես չեմ ուզում առանձնացնել ազգային ժողովի պատգամավորի կամ սովորական քաղաքացի։ Բոլորի նկատմամբ ոչ օրինական գործողությունները բնականաբար մեղմ ասած դատապարտելի են։ Ես տեղյակ չեմ, կխոսեմ հետո հետո հարցերին։ Բայց սա արտացոլում է ապահով Հայաստանը Պարոն լրագրող, ես ձեզ կխնդրեի, դուք մեղադրական եզրակացության պանձեր չկաք, ու չէ դատավորի կեսված ստանաք։ Ես ասեցի, որ հիմա ես սկսեմ իմ տեսական գնահատականների տամ, կարծում եմ մենք շատ հեռու կգնանք։ Մենք չունենք փաստեր։ Եվ ես որպես քաղաքական գործիչ պարտավոր եմ տալ բացառապես քաղաքական գնահատական։ Ցանկացած օրինախախտում, առավել ևս նման դեպք, դատապարտելի է։ Անկախ նրանից դա կլինի Արամ Մանուկյանի նկատմամբ, Էդուարդ Շահմազանովի, ես չգիտեմ, մեկ այլ պատգամավորի, ինչի մասին է խոսքը։ Բայց քանի դեռ խնդիրը գտնվում է, եւ խնդրի բացառապես իրավական է, ես ձեզ կխնդրեի մեղադրողի ձևով հանդես չգալ, ոչ էլ դատավորի կեսված կընդունել։ Կան համապատասխան մարմիններ, ես մի րոպե առաջ մեր մկրտիչից իմացա, ես իմ կարծիքը արտահայտեցի, կարծում եմ ավելացնելու բան չկա, սա այնտեղ է, չի, որ ես հիմա պետք է բուրըն զգացմունքային տես բառեր ասեմ, եթե խնդիրը ավելի շատ ածականներ ասելն է, ավելի շատ զգացմունքային հայտարարություն և գոռալն է, կարծում դրանով մենք հարցը չենք լուծելու։ Ասում եմ և կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ ցանկացած օրինախախտում ինձ համար ընդունելի չէ։ Եվ համոզված եմ, որ իրավապահ մարմինները իրենց լիազորությունների շրջանակում իրականացնում իրենց գործառույթները։ Իսկ ապահով Հայաստան, ոչ ապահով Հայաստանը մի պետք չի դրա մասին հիմա կարծիքներ արտահայտել և գնահատականներ հնչեցնել, հարգելի բարեկամ։ Այլ հարց ունենք։ Հիմա ես չեմ եկել հերակա ազատամարտիկների հետ բանավիճեմ այդ հարցի շուրջ։ Մեկ ուրիշն էլ կարող է ունենալ այլ կարծիք և չի բացառում նաև այլ կարծիք։ Ընդամենը մի խնդրանք իմ գործընկերներին, ով ունի փաստեր, թող փաստերը ներկայացնի իրավապահ մարմիններին։ Քանի դեռ չկան փաստեր, ուրեմն դրանք փաստերի զուրկ ընդամենը ենթադրություններ են։ Ես ենթադրությունները չեմ մեկնաբանում, ձեզ էլ խորհուրդ կտա ենթադրությունների հետևից չէ գնալ։ Յուրաքանչյուր քաղաքացի, եթե ունի փաստ, օրինական նորմալ ճանապարհը դիմել իրավապահ մարմիններին։ Իրավապահ մարմիններին կդիմեք, իսկ քանի դեռ իրավապահ մարմիններին չի տվել, ուրեմն եթե պետք է ենթադրություններով խոսենք, կարծեմ այդ յուրաքանչյուրս մինիմում ամեն մի հարցում կարող է 10-20 ենթադրություն անել։ Դա լուրջ չէ։ Հարգելի փայլակճան, քանի որ ես քո հանդեպ ունեմ խորը հարգանք, և այդ խորը հարգանքից ելնելով, երբ մեր դաշնակիցների նկատմամբ մեր գործընկերների խորը հարգանք, զուտ դրանից ելնելով կկրկնեմ այն, ինչ որ ասել եմ մի քանի շաբաթ առաջ հայտարարությունների ժամին, որը նաև քո ներկայացված կայքում դրվել է ամբողջությամբ։
ասացի մի անգամ, որ թեժ աշունը ընդամենը հերթական, սովորական, քաղաքական աշուն էր։ Իշխանությունն աշխատում էր, ընդդիմությունը քննադատում, որոշ դեպքերում անհարկի աղմկում։ Եվ որևէ նոր բան տեղի չունեցավ այս թեժ աշնան ընթացքում։ Այդքանը։ Հերթական առանց թեժացումների իրենց պատկերացումներին։ Տեսեք նաև գնային իրական բարձրացումները նկատել։ Այո։ Այո, նաև պարոն Շաբոյանն է դարձնագրել։ Իսկ իշխանությունների որքանով է դա մտահոգում, ավականը ինչպես կարող է իշխանություններին չմտահոգել։ Ես ուրեմն այլա պատասխան եմ։ Ցանկացած բացարձակական տենդենս, որը կարող է ազդել մեր յուրաքանչյուր քաղաքացու և առաջին հերթին սոցիալապես անապահով խավերի սոցիալական իրավիճակի վրա, կարծում եմ յուրաքանչյուր առողջ բանական իշխանության պետք է մտահոգի, անկախ նրանից այդ իշխանությունը որ երկրում է։ Եվ բնականաբար մեզ էլ մտահոգում է։ Բայց մտահոգելուց հետո պետք է ոչ թե առավոտից երեկո աշխարհի վերջի մասին կարծիքներ արտահայտել կամ փրկիչներ ասը կողմից ուղարկված փրկիչ ձևանալ, չէ, խոսքը դրա մասին չէ, այլ պետք է ունենալ ծրագիր։ Եվ այսօր սոցիալական ապահովության նախարարը արդեն ասել է, որ հաջորդ տարի 14%-ով կավելանան թոշակները։ Կան այլ ծրագրեր, մենք մտել ենք Եվրասիական տնտեսական միություն, որը բավականին լուրջ տնտեսական զարգացման հնարավորություններ է տալիս մեր տնտեսվարողների, մեր հասարակությանը։ Հիմա մեկ օրով ես չեմ կարող մի րոպեում ձեզ ամբողջությամբ ասել։ Կա ծրագիր, և այդ ծրագրերից մեկը նաև ներառված է նաև պետական բյուջեն, դուք տեսաք։ Բյուջեն ունի խիստ սոցիալական ուղղվածություն, և սոցիալական ուղղվածություն ունենալը խոսում է նրա մասին, որ այո, մեր երկրում կա սոցիալական խնդիրներ։ Եվ հենց դրանից ելնելով է, մենք բյուջեն ընդունել ենք, որտեղ 47%-ը ծախսերի սոցիալ մշակութային ուղղվածությանը։ Իհարկե մտահոգում է, և մենք պետք է մեր ուժերի չափով հնարավորինս ամեն ինչ անենք, որպեսզի մեղմացնենք այդ բացասական երևույթները, բայց մյուս կողմից էլ պետք է նաև օբյեկտիվ լինենք և գնահատական տանք, որ այդ բացասական տենդենսների մեծամասնությունը հայաստանյան ներքին տնտեսական ու քաղաքական պրոցեսներին որևէ կապ չունեն։ Դրանք միջազգային և հիմնականում ռուսական տնտեսության կամ ռուսական տնտեսական իրավիճակի բացասական երևույթների ազդեցությունն է նաև մեր վրա, որի մասին խոսել է համապատասխան տնտեսագետն է, ես պրոֆեսիոնալ տնտեսագետ չեմ, թույլ տվեք սրանով եզրափակել իմ ելույթը։ Ընդամենը մի խնդրանք ձեզ, յուրաքանչյուր պրոցես նկարագրելուց նաև հաշվի առեք օբյեկտիվ և սուբյեկտիվ կողմերը։ Իսկ այս դեպքում նաև օբյեկտիվը շատ շատ։ Համեցեք։ Տրանսֆերների կրճատում, ռուբլու արժեզրկում, իհարկե։ Մենք ինչ ակնկալել ենք, ասել ենք, որ հունվարի 1-ից ԶՏՄ անդամակցումը դաշույք 470 միլիոնանոց շուկա է, դա մեզ տալիս է $189 գազի սպառման սակագին մեր սահմանին, դա տալիս է նոր աշխատատեղերի ստեղծում և այլն և այլն։ Եվ այդ իմաստով կարծում եմ նաև ազգային ժողովում առկա քննարկումները և բացարձակ մեծամասնության քվեարկությունը և նրանց ելույթները, այդտեղ արդեն ամեն ինչ ասված է։ Ես չկարծում եմ, որ ճիշտ է գտնում, որ կրկնությունը գիտության մարդն է, բայց չեմ կարող այդքան պլյուսները շարքել։ Իհարկե, նաև կան մինուսներ, որը ես նաև իմ ելույթում նշել եմ, որ ցանկացած նմանատիպ որոշում ունի իր մեջ և դրական և բացասական։ Եվ ծանոթ հետև է սրան, եթե տեսնում ես բացասականը շատ է, ուրեմն չես ընդունում, եթե տեսնում ես դրականն է շատ, ուրեմն ընդունում ես։ Մենք հաշվարկել ենք, նայել ենք, քննարկել ենք և նաև ազգային ժողովում ելույթները և քվեարկությունները ցույց տվեցին, որ Հայաստանի քաղաքական ուժերի մեծամասնությունը, ճնշող մեծամասնությունը դրական արտահայտվեց և իր քվեարկությամբ դա ցույց տվեց, որ նախագահ Սարգսյանի որոշումը և քաղաքական իշխանության որոշումը անդամակցել Մաքսյան Իսկանյանով արդեն Եվրասիական տնտեսական միության ոչ միայն շահեկան է, այլ նաև տվյալ պահին ճիշտ ժամանակի ներառված և միակ ճիշտ ճանապարհն է։ Հայաստանի կոչ արել։
Հարությանը, պարոն Չավուշօղլուի, մենք մնում ենք մեր կարծիքին, ես կարծում եմ, որ Թուրքիայի մեր գործընկերները պետք է դադարեն խորհուրդներ շռայլել, պետք է դադարեն դասեր տալ հարևաններին, եւ ավելի ճիշտ կլինի իրենք սերտեն իրենց դասերը եւ իրականացնեն իրենց վրա դրված միջազգային պարտավորությունները։ Իրենք պետք է դադարեն ուլտիմատումներով խոսել, իրենք պետք է կատարեն եւ ավելացնեն իրենց վրա դրված պարտավորությունը եւ ամենակարևորը ինչու վարկագից է դարձել իրենց մոտ նրանց քաղաքական ղեկավարության մուտ սենյակում կատու փնտրել, այն դեպքում, որ այդ կատուն իրենց ուսերին է։ Թերևս այդքան է, պետք է դադարեն նման ձևով այդ դասեր տալ, թող իրենց դասերը սերտեն, նոր դասեր մեզ տան, կարիք չկա մեզ դասեր տալու, իսկ եթե դասեր տալու խնդիր ունեն, մի հատ իրենց շուրջը նայեն եւ տեսնեն, որ իրենք են 20 տարուց ավել շրջապակման մեջ պահում Հայաստանի իրենց հարևաններին, իրենք են օկուպացված պահում Կիպրոսի 37%-ը, իրենց իսկ այսօրվա վարչապետի Դավիթ Օղլուի քաղաքական արդյունքում Թուրքիան ոչ թե զրոյի հասցրեց հարաբերությունների, այսինքն պրոբլեմները հարևանի հետ, այլ զրոյի հասցրեց շանսերը որևէ հարևանի հետ պրոբլեմ չունենալու։ Եվ այդ կատուի ասացվածքը հենց իրենց համար է ասված տվյալ դեպքում։ Պարոն Շահակյան, համանալական փոփոխությունների գործընթացին անհրաժեշտ կատարվել է փոփոխությունը։ Մենք մշտապես բնականաբար ներքաղաքական խնդիրների համանալական բարեփոխումների հետ կապված քննարկումներ իրականացնում ենք, բայց դրևս քննարկումներ են գնում եւ դուք տեղյակ եք, որ Հանրապետության նախագահը եւ Կուսակցության առաջնորդ Սերժ Սարգսյանը իր կարծիքը կարտահայտի վերջնական մինչեւ մարտ ամիս, եւ ես ձեռնպակ կմնամ որևէ կարծիք արտահայտելուց, քանի որ դեռ քննարկումներ է գնում եւ Կուսակցության նախագահը իր վերջնական կարծիքը չի հրապարակել։ Երբ որ կհրապարակվի, դրանից հետո արդեն ամեն ինչ կլինի ավելի հրապարակային, ավելի դուք արդեն առանց ձեր սավաման չի լինի։